վերջին վայրկյանին հաղթանակը շնորհեցիր քեզ, հաղթանակը տեսանք ինչպես տոնեցիք, բարդ մարզիկ էր։ Ինքը շատ ուժեղ է, ուժեղ է, խփում, իրա բորենով տեսած լինի, ինքը ոտներով էլ ձեռքով նոկաուտյոր տղա է, в общем։ Բայց այսօր ես եմ կրել։ Դե սաղին ոնց ասեմ, չէ։ Արտուր չեմպի, արի ստե, արի ստե։ Արի, идём уже, блин։ В общем, իմ ջիգարն Արտուրիկը միշտ կողս է, օգնում է, էսա մայիսի 30-ին գտնում է Կազախստան, Brave FC, в общем, իրա մոտն ենք լինելու, в общем, Աստված քո հետ։ Սա առաջին մենամարտն է այս մրցման շրջանակներում, նաև Հայաստանում։ Ոնց էր հայրենիքում մենամարտելը։ Ճիշտն ասեմ, շատ ուրախ եմ, ես միշտ ուզեցել եմ կպնեմ Հայաստան, սա առաջ անգամ կպա, կրեցի, շատ ուրախ եմ, Աստված տա, տեղափոխվել եմ Հայաստան ու ուզում եմ ապրեմ, որ լեզուս էլ մի քիչ բացվի, էլի, ես չեմ, մի քիչ վատ եմ խոսում, նոր եմ։ Հետևել ես այսօրվա մենամարտերին։ Հա, ես մի 4 ժամ ստեղ եմ արդեն։ Ում, ով ակնկալիքներդ չարդարացրեց։ Տղեկը սաղ, մալացի, սաղ լավ կպան, հա, մեկ հոգի մոտ չստացվավ, էդի ոչինչ, կպարապեն, կուժեղանան, էլի կկպնեն, սաղ լավ։ Վերջին երկու մենամարտերը, Միհրանի և Գենադի։ Աստված տա, պիտի երկուսն էլ կրեն, Գենան պիտի նոկաուտով կրի, դե Միհրանն էլ բարեց է, պիտի բարբայով պարտրում դապի վատանի։ В общем։